Պարոն նախարար, ես երկու երևի թե հարց տամ, նախ նշեցիք Օլիմպիադան կենսաբանության, որ այս տարի պետք է անցկացվի, եւ դրա հետ կապված երևի թե այն թվային աճը, որ այս տարի կա, ուզեի ես մասով պարզաբանում որոշակի հնչեցվեր։ Մյուսը, ուրեմն գիտատեխնիկական թեմատիկ ծրագրերի հետ կապված, շուրջ 2.5 միլիարդից մոտավորապես 6.5 միլիարդի աճ ունենք, եւ կուզեի այս մասով էլ բացատրեիք նաեւ մեր հանրությանը, թե այդ աճը մասնավորապես ինչպես է ծախսը տեղի ունենալու։ Առաջին այսքանը շնորհակալություն։ Այո, Օլիմպիադան լինելու է, Օլիմպիադայի համար հատկացվել է բյուջե, որը երկու տարվա կտրվածքով է, երեք տարվա կտրվածքով, երկու տարիները մենք 100 միլիոնով, հա, այդքան տրամադրվել ենք տարբեր բաներ, հիմա այս տարի կամփոփենք եւ Օլիմպիադան կկայանա, հա, չէ, ընդհանուր գումարը Օլիմպիադան ընդհանուր բյուջեի, այսպես ասած, հաջողականության վրա հետք չի թողել, ինքը համեստ գումար է համեմատած մեր մյուս ծախսերի հետ։ Իսկ ինչ վերաբերում է գիտության, այո, գիտության ոլորտը, ինչպես գիտեք, էական, եթե մենք սկզբնական այս 21 թվականի հունվարի 1-ի դրությամբ հաստատված բյուջեի հետ համեմատենք, շուրջ 83-85% աճ է գրանցված գիտության բյուջեում, եւ այնտեղ, ինչպես արդեն գիտեք, մենք կառավարության որոշումներով ամրագրել ենք գիտաշխատողների աշխատավարձերը տարբեր տարակարգերում, ընդհուպ 2-ից 3 անգամ կարող է աճել, ու այդ մրցութային կարգով, այսքանը, եթե ինչ-որ բան չպատասխանեցի, կխնդրեմ ավելի հստակեցնել։ Եթե արձագանքել ուզում եք, պարոն Դումանյան, ես ճիշտ պարզապես պարզաբանում, այսինքն այս տարի մի փոքր ավելի շատ է, հասկանալի է, գումարները որ տալիս ենք այնպես չի, որ շատ-շատ է, բայց նախորդ տարիների համար, որ շատ է հատկացում, ուզում ենք զուտ պարզաբանել, այսինքն այս տարի է կայանալու այդ Օլիմպիադան և ինչ մասշտաբի, այսինքն կարևորությունը դրա։ Շատ կարևոր միջոցառում է, բացառիկ կարևորություն ունի, դա դպրոցականների միջազգային Օլիմպիադա է, որին մասնակցում են առնվազն 80, եթե չեմ սխալվում, երկրների դպրոցականներ իրենց ղեկավարներով, թիմը պատվիրակությունը սովորաբար թիմի մասնակիցն ու պատվիրակության աշակերտական կազմը միջև 4 աշակերտ, ղեկավար, թիմի ղեկավար եւ տեղական, ինչպես մնացած բոլոր միջազգային դպրոցական առարկայական օլիմպիադաները, դե դա շատ, այսպես հնչեղ եւ շատ կարեւոր իրադարձություն է, եւ մենք պիտի ամեն ինչ անենք, որպեսզի այն անցնի բարձր մակարդակով։ Դա իրոք իրադարձություն է, շատ լուրջ։ Շնորհակալություն, պարոն նախարար, իհարկե մենք ծանոթ ենք, ես ուղղակի այդ թեմատիկ ֆինանսավորման հետ կապված ուզում էի, որ ավելի մանրամասն ներկայացվեր, մասնավորապես այդ աճը, եւ դուք արդեն նշեցիք տարակարգերով որոշակի ավելացումները, ասենք 90,000-ից 300,000 դրամի սահմաններում, ուղղակի ուզում էի, որ այդ թվերը հնչեցվեն եւ նաեւ մեր երիտասարդ գիտնականները եւ ուսանողները իմանան, թե ինչ փոփոխություններ են տեղի ունենում եւ ինչպիսի հնարավորություններ են իրենց համար բացվում։ Շնորհակալություն, այո, ես հենց դա էլ պատրաստվում եմ անել, ավելի, այսպես, մանրամասն կխնդրեմ գիտության կոմիտեի նախագահին, պարոն Հայոցյանը։ Համեցեք, պարոն։ Շնորհակալություն, ուրեմն թեմատիկի մասին երևի սկզբում խոսենք, եթե կհիշեք, այս տարվա ապրիլ ամսին կառավարության որոշմամբ 2.7 միլիարդ դրամով ավելացվեց գիտության ոլորտի ֆինանսավորումը,
ու այդ ավելացման շրջանակներում իրականացվեցին մի շարք թեմատիկ ծրագրեր, այդ թվում առաջին անգամ մեր պատմության մեջ իրականացվեց առաջատար հետազոտությունների աջակցության ծրագիրը, որը Եվրոմիության այդ 3 մակարդակի ծրագրեր կան հետազոտությունների, դրա 3-րդ մակարդակն է, ու դրան զուգահեռ արվեց նաև գիտական խմբերի մեկնարկի եւ հետազոտությունների աջակցության ծրագիրը, հա։ Սրանք իրենց ծավալներով աննախադեպ մեծության են ու առաջատար հետազոտություններին դիցուկ կատարողի միջին աշխատավարձը նախատեսում էր 300,000 դրամ, եւ դա առաջին անգամ իրականացվում է 5 տարի տևողությամբ, որպեսզի այդ թիմը կարողանա 5 տարով ոնց որ էս անցուդարձից կտրվել ու զբաղվել կենտրոնանալ հետազոտությունների վրա, հա։ Իրանց նու դա բարձր բերում է համապատասխան պարտավորությունների եկող տարիների վրա, այսինքն այս 6 միլիարդ դրամ ավելացման մեջ իրանք պարտավորությունների մասը մոտավորապես, եթե չեմ սխալվում, 4.5 միլիարդի չափով է, այսինքն նոր ծրագրեր 4 տարբեր ծրագրեր են նախատեսվում, մնացածը այդ պարտավորությունները սպասարկելու համար են։ Ծրագրերի ընտրությունը արվում է անկախ փորձագետների ներգրավմամբ, այսինքն թիմը ներկայացնում է ղեկավարի գլխավորությամբ հետազոտական ծրագիրը, դրանք ենթարկվում են փորձաքննության գիտնական մասնագետների կողմից, առաջատար հետազոտությունների համար ամբողջ փորձաքննությունը իրականացվել է դրսում, այսինքն կամ սփյուռքի գիտնականների օգնությամբ, կամ առհասարակ արտասահմանցի գիտնականների օգնությամբ։ Դրանից հետո իրականացվել է հարցազրույցի փուլը լայեղել, այսինքն գնահատվել է համապատասխան անձնաժողովի կողմից ու այդ վարկանիշային ցանկով ոնց որ ըստ վարկանիշային ցանկի ֆինանսավորումը մեկնարկել է։ Եկող տարվա համար կա, չգիտեմ, երկար ասեմ, թե բանա, եկող տարվա համար 4 նոր ծրագիր կա, դե նպատակային արտերկրի լավագույն կենտրոններում ասպիրանտական ուսուցման ծրագիրն է, նոր պաշտպանած երիտասարդ գիտնականների հետ դոկտորական աշխատանքի ծրագիրն է, ելի արտերկրի առաջատար կենտրոններում, հետո սփյուռքի ներգրավվածության համար մեկնարկելու ենք փորձնական վերադարձի ծրագիրը կոչվում, այսինքն նախնական 5 ծրագիր ենք նախատեսել եկող տարվա համար, տեսնենք ինչ խութեր կան, ըստ այդմ արդեն կորոշենք, հա, կհղկվի ինքը։ Մեկ էլ մյուսը էլի սփյուռքի, նու պարտադիր չէ այդ հայազգի լինեն, հա, այսինքն կարա նաև արտերկրից լինի, պայմանական ենք սփյուռք ասում ինքը բացալինելու բոլորի համար, զուգահեռ լաբորատորիաների ծրագիրն է, այսինքն որևէ առաջատար խումբ հնարավորություն ունենալու Հայաստանում ունենալ իր խմբին զուգահեռ ոնց որ լաբորատորիա ու ղեկավարել հերավար, հա։ Դրանց համար մոտավորապես 1-2 միլիարդ դրամի չափ է, եթե չեմ սխալվում, հա, կոնկրետ թվերը չկարողացամ անանեմ գումարեմ, բայց այդ է։ Այսքան է, հա, մեկ է սանձակավորման մասին, այդ աշխատավարձերը այս տարի իրականացվել է ատեստավորումը, արդեն ավարտվել է, ամփոփում ենք այդ ամբողջ ատեստավորման գործընթացը, դրա արդյունքում կունենանք գիտաշխատողների ու տարակարգերը վաղուց կային, բայց յուրաքանչյուր տարակարգի համար արդեն էականորեն տարբեր աշխատավարձային սանդղակ կունենանք, մեր մոտ աշխատավարձը լաբորանտի եւ գլխավոր գիտաշխատողի տարբերվում էր, ասենք 90,000 լաբորանտիններ 130 գլխավոր գիտաշխատողին, հա, մեր մոտ հիմա արդեն էական ոնց որ ճեղքված կա, այդ նո ճեղքած չէ, հա, աճ կա ըստ տարակարգերի, ինչը նաև երիտասարդների համար մեսեջ է, որ գիտության մեջ կարելի է մտնել որոշակի աշխատարձով ու կա աճ, որով անցնելու հա կա ճանապարհ ու կատարողականներ ենք սահմանելու յուրաքանչյուր բանի համար, տարակարգի համար, ու այդ համապատասխան բավարարելու դեպքում կարելի է բավական արժանապատիվ ոնց որ աշխատարձ ունենալ հենց բազային ֆինանսավորման բանում, հա, առանց կոնկուրսների ու բաների, որը կարող է ավելանալ լրացիչ մրցութային ծրագրերին մասնակցելով, այնպես որ առայժմ այսքանը։